Երբոր հարցում են, երբ է սկսել ընդհանրապես project management-ը, կարելի է ասել, դեռ դարեր ի վեր, օրինակ, չգիտեմ, Գիզայի բուրգերը համարվում են project-ներ։ Օրինակ, Օլիմպիական խաղերը project-ներ են։ Օրինակ, երբոր Մարթա իր տունը վերանորոգում է, դա project-ա, արդեն իրենով։ Եվ եթե ընդհանուր մասեր նայենք, հասկանալու ինչու է օրինակ դա project իսկ ähm ինքը օրինակ ամեն օր երբ որ հաշվապահը գնում է աշխատանքի եւ առնում է օրինակ հաշվապահական իր գործերը, ինչի օրինակ դա չի համարվում պրոյեկտ, որովհետեւ պրոյեկտը ինքը միշտ ունի իր սկիզբը եւ ավարտը։ Դա պարտադիր չի որ ճարտարապետումներ ուննա օրինակ ժամանակային, որ ասենք պրոյեկտը համարվում, եթե ընդհանրը 3 օրա կամ պրոյեկտը համարվում, եթե օրինակ 10 տարիա։ Ինքը կարողա լինել տարբեր, բայց ինքը միշտ պետքա ունենա իր սկիզբն ու ավարտը և այդ սկիզբն ու ավարտը իրականում դասական, եթե ղրկային տարբերակով նայենք, ինքը ունի process-ներ իր մեջ, ֆազաներ, այսպես ասված։ Դրանցից առաջին initiation-ն է, նախաձեռնում, այս, այսպես ասած, երկրորդը planning-ն է, պլանավորումը, երրորդը execution-ն է, իրականացումը, չորրորդը monitoring and controlling-ն է, աշտադիտարկման, այսպես ասած, ֆազան, և closing-ն է, փակումը project-ի։ Եթե նայեք յուրաքանչյուր ծրագիր, ինքը հիմնականում այդպես էլ լինում, հա։ Եվ կան 49, այսպես, որոնք, որ այսպես ասած, knowledge area-ներ, որոնք որ տարբեր, այսպես ասած, կոմպոնենտներն են ծրագրի, օրինակ ժամանակը, scope-ը, շրջանակը, այսինքն ծրագրի եւ այլն, եւ այլն։ Ու հիմա շատ տարբեր են տենդենսները այս տարբերություն օինակ ժամանակին իրականացվող project իրականաց, management-ի։ իրականաց, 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 իրական ժամանակին, այսպես ասած, waterfall management-ի նմաններ իրականացվում ամեն ինչ, նույն այդ դա լա հիմա շարունակվում որոշ տեղերում ինքը ավելի մանրամասն պլանավորում ապահանջում սկզբից ինքը ավելի վերջը նախագծի։ Իսկ հիմա հիմա հիմ տրենդայինը որ հիմնական նաե IT-ի ընկերություններն են օգտագործում ու, ու շատ այլ ընկերություններ, դա Agile project management-ն է, որը մի քիչ ավելի, այսպես ասած, փորձարկման ձևով է արվում, ինչ որ մի հատ հատված կամ ինչ որ մի հատ ա product-ի մի մասի ենթադրենք իրականացումը երկու շափատվակամ, չգիտեմ, կարճ պլանավորում, ինքը ավելի հիմնված է կոնկրետ ֆազայի վրա, դրանից հետո կամաց-կամաց արդեն ոնց որ զարգացնում ես։ Ինչը օրինակ շատ մարդկանց մոտ թյուրում բռնում է առաջացնում, որ օրինակ Agile project management-ը ինքը իրենով պլանավորում չի պահանջում, ինչը այդպես չէ։ Ինքը պահանջում է միանշանակ պլանավորում, parzapas ավելի ոնց որ կոնկրետ ժամանակների համար, հա քան ամբողջությամբ սկզբից ինքը վեր ժամանակներով պլանավորել ու հետևել ոնց որ դրան։ Ինչը հիմա օրինակ քիմիկ պատարում, երբ որ մի քիչ force major-ները, շատ են փոփոխությունները, շատ են մարդիկ ավելի ուրիշ lifestyle-ով են ապրում, ամեն ինչը շատ այսպես կոնկրետ գրված չի, դրա համար նախընտրությունները ավելի շատ տրվում են agile project management-ի։ Ինչպե՞ս է նախաձեռնումը սկսում, հա։ Նախաձեռնումը կարող է լինել տարբեր ձևերով։ Օրինակ, ծեր գլխավոր ղեկավարությունը կոնկրետ <strong>պրոդուկտ</strong> է ուզում ստեղծել, կամ օրինակ միջոցառում է ուզում կազմակերպել ու վերևից կոպիտած այդ հանձնարարականը իջեցնում ածես եւ դա դուք անում եք։ Դա կարող է լինել օրինակ այլ կերպ։ Դուք նախ գինում իրականացրել եք օրինակ <strong>պրոյեկտ</strong>, որի արդյունքում վերհանել եք կոնկրետ խնդիրներ։ Ընթադրենք Ամ օրինակ, չգիտեմ, ուսումնասիրել եք արհեստական բանականության ոլորտը Հայաստանի Հանրապետությունում ու հասկացել եք, որ ինֆորմացիվացության մեծ խնդիր կա եւ որոշել եք դրա հիման վրա կազմակերպել մի հատ միջոցառում, որը ինֆորմատիվ կլինի ընդհանուր առմամբ տարբեր թիրախային խմբերի։ Դա օրինակ դուք թիմի ներսում արդեն ձևավորում եք մի հատ ծրագիր, ներկայացնում եք ծեր ղեկավարությանը եւ ղեկավարությունը հաստատում։ Ու այդ ժամանակ շատ կարևոր է ամրագրել այն կոնցեպտը, որը որ դուք ձևավորել եք, ու դա հենց ելի նախաձեռնման փուլում է հա լի լինում։ Երբ որ այդ նախաձեռնումը լինում է արդեն եւ ստորագրվում է սպոնսորի կողմից, դա ղրքային լեզվով հենց կոչվում է սպոնսոր ով կարողա լինել սինիոր մենեջմենթից կամ կարողա լինել դոնորը օրինակ երբ որ դա ստորագրվում է արդեն հանգիստ տանցնում եք ոնց որ պլանավորման փունին պլանավորման փ <li>այդ 49 նոլիջերիաներով որ ասացի օրինակ անում եք շաբաթնակի պլանավորում ընդհանուր շրջանակի պլանավորում եւ այլն եւ այլն պլանավորման մեջ մտնում ա նաեւ թիմ դերերի բաշանումը արտեն երբ որ անցնում ենք դերերի բաժանում, պլանավորում եւ ամեն ինչը, արտեն անցնում ենք դեպի իրականացման փուլ։ Իրականացման փուլի ընթացքում էլ արդեն բոլոր գործողությունները, որոնք պլանավորման ընթացքում սահմանվել են, դրանք իրականացվում են եւ հետո իրականացվումը արդեն մշտատիտարկումը, որի ընթացքում փորձում են հասկանալ արդյոք x գործողությունը արվելա ժամանակին, արվելա հենց նրա մասին ինչ որ նախապես նախատեսված ա եղել եւ այլն եւ այլն այլ. արդեն այդ մոնիտորինգի մասնա ու այ այս ժամանակա գեղի ու ունենում ընթնուման process-ը ոչ թե փակման ժամանակ այլ այս ժամանակ եթե մոնիտորինգի ժամանակ մեր գլխավոր stakeholder-ը շահառուն որը մեր հաճախորդն է եթե հաճախորդը ընդունումա դա մենք արդեն կարող ենք ասել որ անցնում ենք վերջին ֆազային ա պրոյեկտի փակման փազային ու այդ ժամանակ արդեն պրոյեկտը փակում ենք ըստ սահմանված արդեն նախորոք չափորոշիչների թե ինչպես պետք է այն փակել, հա։ Իհարկե ամեն մեկը իր մանրամասն պրոցեսներ ունի, իր input-ներն ու output-ներն ունի։ Ինչ պետք է անես, որ ինքը չստանաս եւ այլն եւ այլն։ 3 մասնիկ կա, այսպես ասած երանգյունային, որոնք որ գազում են, այսպես ասած project manager-ին, դա leadership-ն է, ինչը ամենակարևորներից է, երկրորդը business and strategic management-ն է, որը իր մեջ ներառում ավելի industrial ինֆորմացիային տիրապետելը եւ հասկանալը, եւ չորրորդը technical project management-ն է մո փորձեմ կամած-կամած ցածալ ամեն մեկը իրենից ինչա ենթադրում, հա։ Technical project management-ը այն բոլոր տեխնիկական ունակություններնա, որ մարդը պետքա ունենա կարողանալու պրոյեկտը իրականացնել, հա։ Օրինակ, չգիտեմ, իմանալ ինչա Gantt chart-ը եւ այդտեղ իրակտիվիտիները պլանավորել, գործողությունները պլանավորել ու իրականացնել։ Օրինակ, ծանոթ լինել Trello board-ին կամ Ա, ալտարատեսակ մենեջմենթ սոֆթվերերին, որը պեսի կարողանա իր պրոյեկտը սկզբից մինչև վերջ պլանավորել ու իրականացնել։ Նու ավելի տեխնիկական մասը։ Երկրորդը՝ դա բիզնես եւ ստրատեջիկ մենեջմենթն է, որը ինչպես նշեցինք, ոլորտում ոլորտի մասին տեղեկատվություն ունենալն է։ Ինչու օրինակ շատ հետաքրքիր է, երբ որ ավելի հետաքրքիր է, երբ որ մարդ tun ինչ որ աշխատանք են վերցնում, recruitment-ի ժամանակ, հա որովհետեւ երբ որ օրինակ մարդը չի ունենում ա, պատկերացում, կոպիտ ասած, ինչի մասին է խոսքը, միանգամից իրեն չեն վերցնում աշխատանքի, ինչը իմ կարծիքով մի քիչ սխալ մտածում է այն տեսանկյունից, որովհետեւ շատ դեպքերում հատկապես օրինակ IT-ի ինքերությունները շատ են կետ ուշադրություն դարձնում միայն այդ կոմպոնենտի վրա, օրինակ, չգիտեմ, պատկերացում ունենալ թե ինչ ա նշանակում web development-ը, որ կարողանաս վերցնել project manager-ը Բայց օրինակ ավելի հեշտ է project manager-ին բերել ու երկու ամսվա ընթացքում իրան onboarding-ին կանել ծանոթացնել ինչան web development-ը օրինակ եւ թողել ինքը աշխատի, որովհետեւ այդ leadership-ի ու տեխնիկական կարեւորությունները ինձ համար ավելի առաջնային են չնայած որ ինքը triangle-ա համարվում։ Կան թե օրինակ վերցնել մի հատ web developer-ի, ով որ և, մի քիչ ፐրսոնալիթի օ որ ինք իր ձեւ ա ինքը ավելի էքսպերտային մոտեցում ունի ինքը իր մասնագիտությունը 100% դիատապետում ա ու սարքել իրան ը պրոջեկտ մենեջեր։ որովհետև այս լիդերշիփ սկիլերն ա որ հիմնականում բաժանում ա պրոջեկտ մենեջերին Օրինակ Agile project management-ի մեջ հենց կոնկրետ servant leadership-ն, այսինքն ծառայող liderությունն, թվումա թե իրար հակասող բարերեն, ոնց կարող է մարդը լինել lider ու նաև ծառայել ոնց որ իր թիմին, բայց իրականում ամբողջ concept-ը հենց project management-ի ու առհասարակ project manager-ի էնը, որ ինքը պետքա ծառայի իր թիմին, ինքը պետքա իմանա, որ համակարգում անդամները մարդ կանց ովքերոր տիրապետում են գործին։ Երբեմն դա օրինակ կոնֆլիկտներ է շատ առաջացնում թիմի հետ, որովհետև project manager-ները հատկապես երբ որ իրենք ունենում են շատ լավ մասնագիտական, այսպես ասած, խորացած գիտելիքներ ինչ որ project-ի շուրջ, երբեմն շատ են պարտադրում իրենց կարծիքը եւ իրենց ուղությամ տանում ու չեն փորձում թիմի հետ օրինակ հասկանալ ու ամենակարևորը, ամենակարևորը վստահել թիմին, իրականացնել դա եւ ընդհանմենը լինել այդտեղ համակարքողի դերում։ Ամենակարևոր

կոգորտ ընկերները, թիմը, կո քո հետ ով ովքեր որ աշխատում են, իրենք ինչ իր տեսակի մարտիկ են, որոնք են իրենց ցավերը, ցանկությունները, ինչ են իրենք ուսումանել եւ այլն եւ այլ։ Եվ երբ որ դու ունենում ես այդ էմոցիոնալ ինտելեկտը, ավելի հեշտ է կար, համակարգել թիմի աշխատանքը։ Օրինակ, չգիտեմ, դու գիտես, որ X անձնավորությունը, օրինակ, Գարիկը, Գարիկի համար շատ կարեւոր է ունենալ մեխանիկականման տեղ որովհետև ինքը անընդհատ միջոցառումների է լինում, անընդհատ հանդիպումներ է ալինում եւ իր մեխենան պետք է անընդհատ կանգնել ու հեշտությամբ անել ինքը չի կարող օրինակ օֆիսային դարաշկից հեռու կանգնացնել, հա։ Սրանք պրիմիտիվ օրինակներ են, բայց իրականում շատ մեծ աստիճացություն են ունենում эксպերտի մոտիվացիայի վրա։ Սա մեկ կոմպոնենտն է օրինակ հասկանալու մարդը, ի՞նչ ցանկություններ ունի։ Ու հիմնականում կարելի է դա այլ բաժանել մի քանի mass-երի, այսպես ասած, միջավայրը։ Օնակ աշխատանքային, ինքը իրենից ինչ այ ենթադրում, հա, կա արտակին միջավայր, կա կազմակերպչական միջավայր ու կա ներքին թիմային միջավայր, որը ստեղծվում է։ Ու այդ բոլորը ինչ որ çapով ազդում են n expert-ի վրա, ով որ աշխատում է թիմում ում հետ աշխատում ես դու։ Ու շատ կարևոր է այտ ամենին ինչ օրինակ հաշվի առնել։ Հաշվի առնել, որ ենթադրենք ապա տերազմական վիճակում ա գտնվում երկիրը, դա օրինակ արտաքին աստեցությունա, որ կարող ա ունենալ էքսպերտի վրա, ու օրինակ շատ դեպքերում նրան չպահանջել, որ ինչ-որ բաներ ժամանակին անի, միգուցե պետք կլինի շատ դեպքերում ել այլ մարդկանց ովքեր որ կո๊กնեն, ելի դու ունենաս կո արձունքը վերջնական, բայց սուղակի հաշվի առնես ու մարդկանց օրինակ շատ չճնշտես эտ մասով։ Կան կազմակերպության ընթանուր, օրինակ, աշխատանքային մշակույթ, հա, որը որ, որ պետք է հաշվի առնել ու փորցել, նույնակ ըստ դրա վերցնել մարդկանց աշխատանքի կամ օրինակ փորձել թիմին հարմարեցնել այդ աշխատանքային մշակույթին եւ հակառակ աշխատանքային մշակույթը մի քիչ հարմարեցնել թիմի ցանկություններին, որպեսզի իրեն կարողանան աշխատել ու հասնել արդյունքի, հա։ Ու կա ներքին թիմային, որը արդեն ոնց որ բոլորով միասին որոշում են ու հասկանում են, որ նա այն աշխատելա ոճը, որոնք որ իրենք ընտրելու են, հա հետ շարունակելու ու իրականացնելու համար իրենց ծրագրի կազմողությունները։ Project management-ը որպես մասնագիտություն այնքան էլ հին չի, նոր է և project management institute-ն ա տրամադրում այն սertիֆիկատները, որոնք կարող ես տրամադրել, այսպես ասած, ակադեմիական, կիսաակադեմիական, ինչ որ միած սertիֆիկատ, որը կարող ես արդեն ներկայացնել։ Ինչը հիմա դեռ պարտադիր չի շատ տեղերում մեզ մոտ, դու կարող ես աշխատել որպես project manager առանց ունենալու PMP սertիֆիկատ, բայց ամեն դեպքում այդ process-ը կա, դու կարող ես գնալ parallel օրինակ քննությանը, ամ ստանդարդ սերտիֆիկատը արդեն աշխատել որպես սերտիֆիկացված project management-ի մասնագետ։ Եվ այդ սերտիֆիկացումը չունենալն է օրինակ շատ դեպքերում քննիներ առաջացնում, երբ օրինակ մարդun վերցում ես ինքամ որ ما իրան project manager, բայց հասկանում ես, որ ժամանակի ընթացքում project management-ին ինքան ողջությամբ օրինակ չի դերապետում։ Կամ հակառակը, օրինակ, լինում են շատ լավ project manager-ներ, բայց կամ անկերություններ կան ովքեր որ որոնք պահանջում են ունենալ a PMP սերտիֆիկատ ու իրան առավելություն չեն ստանում, որտեվ ինչ որ մեկը ու ու ունեցել է այդ project management սերտիֆիկատը ու ինքը անցել այդ է այդ է աշխատանքի, հա։ Մի խոսքով, տեխնիկապես հնարավոր է, ճնայած որ մասնագիտությունը շատ նոր է, ամեն դեպքում սերտիֆիկատ ստանալ հնարավոր է եւ կարելի է ասել, որ ինքը արդեն շատ ընկերությունների կողմից շատ արժի սերտիֆիկատա ու ստանալու դեպքում ծեր ոնց որ դիրքը որպես project manager ավելի է ուժեղանում։